աշխատանքային խորհրդակցությունները Լոռու մարզպետարանում եւ Վանաձորի քաղաքապետարանում ինչ հանձնարարականներ են տվել մարզի ու մարզկենտրոնի ղեկավարները, կպատմի մոլորակը։ Հրդեհ Վանաձորում տնակը գույքով ամբողջությամբ այրվել է։ Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանը բացվել է պարասրահ։ Արարողությանը մասնակցել է նաեւ քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Օրվա համայնքը Լոռի Բերդ համայնքում գլխավոր խնդիր աշխատատեղերի բացակայությունն է, իսկ զբոսաշրջիկները համայնք չեն հասնում անբարեկարգ ճանապարհների պատճառով։ Մոլորակն ամփոփել է մարզային իրադարձությունները, Ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, աշխատանքային խորհրդակցություններ Լոռու մարզպետարանում և Վանաձորի քաղաքապետարանում ինչ հանձնարարականներ են տվել մարզի ու մարզկենտրոնի ղեկավարները, պարզել է Հերմինե Յավրյանը։ Լոռու մարզպետարանում տեղի ունեցավ աշխատանքային հերթական խորհրդակցությունը, որի ընթացքում մարզի գլխավոր կառույցի ստորաբաժանումների ղեկավարները զեկուցեցին կատարված և ընթացիկ աշխատանքների մասին։ Լոռու մարզի փրկարարական վարչության պետի տեղակալ ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չադինյանի տեղեկացմամբ անցած շաբաթվա ընթացքում գրանցվել է 11 դեպք, որից 4-ը հրդեհի, 1-ը մահվան ելքով, 1 ճանապարհատրանսպորտային պատահար, 5 վիրավորով, 1 թունավորման, 5 կենցաղային բնույթի դեպքեր։ Հոկտեմբերի 16-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները ներկայացրել մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանը։ Ամսվա պլանի նկատմամբ սեփական եկամուտների պլանի կատարողականը կազմել է 29.6%, գույքահարկինը 33.4%, իսկ հողի հարկինը 25.6%։ Մարզի ղեկավարին հատկապես մտահոգեց այն փաստը, որ ամսվա առաջին կեսին կան համայնքներ, որոնք ուշացնում են մուտքերը կամ ընդհանրապես չեն ապահովում։ Տվյալ ժամանակահատվածում սեփական եկամուտների գծով ընդհանրապես հավաքագրում չունի 3, իսկ հողի հարկի գծով 26 համայնք։ Սեփական եկամուտների հավաքագրումը դա ամսվա մի օրը կամ երկու օրը չէ։ Սա իրենց ամենօրյա աշխատանք է, որ պետք է կատարեն։ Եվ պետք չի մարդկանց գումարները հավաքեն, մոտները պահեն այնքան ժամանակ, մինչև վերջի պահին, ամսվա վերջ, գան բանկում մուծեն։ Մի անգամ ևս բոլորին ուղղակի կզգուշացնեք այդ մասին։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը փոխմարզպետներին և համապատասխան վարչությունների պետերին հանձնարարեց հետևողական աշխատանք տանել համայնքի ղեկավարների հետ ֆինանսական մուտքերը ժամանակին ապահովելու համար։ Ընթացիկ աշխատանքների և առաջիկա ծրագրերի մասին զեկույցներով հանդես եկան նաև քաղաքաշինության, կրթության և առողջապահության ոլորտի ներկայացուցիչները։ Ամբուլատորական հատվածի նախաստանը հիմա շփվում է կազմակերպել հիվանդանոցային ծառայությունները։ Անցած տարվա այս տարվա սկզբին ձեռբերած դիագնոստիկ սարքավորումները, որոնց ձեռք են բերել, հիմա բոլորի համար պետպատվերի համար հայտեր են ներկայացնում, այսինքն առաջ անգամ պետ կազմակերպությունները նաև այդ ծառայությունները պետպատվեր իրականացնել։ Բավականին ուշ վճարովի ծառայությունները իրականացել, հիմա պետպատվերի հայտերի մեջ նաև այդ ծառայությունները ներկայացնում։ Վերջում Արթուր Նալբանդյանը մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության ու տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնին հանձնարարեց ուսանողների միջազգային օրվան ընթառաջ մշակել միջոցառումների ծրագիր։ Մեկ այլ խորհրդակցություն էլ տեղի ունեցավ Վանաձորի քաղաքապետարանում, իսկ խորհրդատությունը սկսվեց համայնքի ղեկավարին հուշամեդալի հանձնմամբ։ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի տնօրեն Աբելյանի 150-ամյակի անվանական հուշամեդալ նվիրեց Սամվել Դարփինյանին։ Շնորհակալություն հայտնեց նաև 10-օրյա փառատոնին աջակցություն ցուցաբերելու համար, այնուհետև անցան աշխատանքային թեմաներին։ Համայնքի ղեկավարը բաժինների պետերի ուշադրությունը հրավիրեց Վանաձորի առաջնային խնդիրներին։ Սամվել Դարփինյանը նշեց, որ շրջայցը կատարել քաղաքի մի շարք թաղամասերով, իսկ տեսածն իրեն այնքան էլ չի գոհացրել։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետին հանձնարարեց ուշադրության կենտրոնում պահել Երևանյան, Չոխաջյան և Զորավար Անդրանիկ փողոցների կենցաղային աղբահանության և սանիտարական մաքրման, ինչպես նաև թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքները։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց նաև վերանայել աղբահանության ծառայության և նախադպրոցական հաստատությունների գնները և նախահաշվարկ ներկայացնել քննարկման։ Մակապարտեզի ընդհանուր ջերմացման աշխատանքների կատարման հետ և դրա մի մասը մենք գիտենք, որ մասնակցավ ավելով գումարներ գանձենք, ոչ էլ ասենք քաղաքապետարանը գնալով ֆինանսական ծանր դրության մեջ այն։ 2016-ի համար կազմվող նախահաշիվների շրջանակներում Վանաձորի քաղաքապետը առաջարկեց Թումանյան փողոցի բոլոր օրգանաշ տարածքներում կատարել ծաղկապատման աշխատանքներ, մեծացնել տարածքներն ու բարեկարգել եղածները։ Հատուկ հանձնարարական տվեց նորոգել նաև աղբահանման ճանապարհները։ Խորհրդակցության ընթացքում Վանաձորի քաղաքապետարան ստացված դիմումների, ծննդյան, մահվան, ամուսնությունների ու ամուսնալուծությունների մասին զեկույցներով հանդես եկան համապատասխան բաժինների ներկայացուցիչները։ Վերջում քննարկվեցին առաջիկա շաբաթօրերին նախատեսվող համակաղաքային շաբաթօրյակի կազմակերպչական որոշ հարցեր։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մհերտադևոսյան, Մոլորակ։
Շնորհակում ենք թողարկումը։ Խոշոր հրդեհ է բրնկվել Վանաձորում, տնակը գույքով ամբողջությամբ պայրվել է հրշեջները, ժամից ավելի պայքարել են կրակի դեմ, սակայն որևէ բան փրկել չի հաջողվել։ Մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Վանաձորի Գրիգոր Նարեկացի վեց շենքի դիմաց գտնվող ինքնաշեն տնակում առավոտյան ժամը 10-ի սահմաններում հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայր ժամանած հրդեհները մեկ ժամից ավել պայքարել են կրակի մարման ու տարածումը կանխելու համար։ Տնակը պատկանում էր Վանաձոր քաղաքի բնակիչ Գրիգոր Խարազյանին, տնակի մակերեսը կազմել էր շուրջ 60 քառակուսի մետր։ Հրդեհի հետևանքով շինությունը և ներսում գտնվող գույքն ու տեխնիկան ամբողջովին այրվել են։ Դեպքի առիթով ոստիկանությունում նյութեր են նախապատրաստվում, հրդեհի պատճառները պարզելու նպատակով փորձաքննություն է իրականացվում։ Վաչե Մատինյան, Ալեն Գրիգորյան, Մոլորակ։ Կուսան Զաքարյանի անվան մշակույթի տանը բացվել է պարասրահ, մինչ օրս մշակույթի տունը զրկված է եղել այդ հնարավորությունից, ուստի օրը իսկական տոնի է վերածվել։ Բացման արարողությանը մասնակցել է նաև քաղաքապետ Սամվել Դարփինյանը, տեսանյութն է պատմում։ Վանաձորի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան սաների ուրախության առիթն այս անգամ նորաբաց ու հարմարավետ պարասրահն է։ Մոտ 80 երեխա գեղեցիկ ու լուսավոր պարասրահում կբացահայտի պարի գաղտնիքները։ Սեփական միջոցներով կառուցված պարասրահը քրտնաջան աշխատանքի արդյունք է, որը գոհացնում է թե մեզ, թե բնակչությանը, նշեց Վանաձորի քաղաքապետը։ Համայնքային բյուջեից ոչ մի կոպեկ չի ծախսվել և այս գեղեցիկ պարասրահը մարդիկ մեր մշակույթի տան մեջ կառուցել են, դա նշանակում է, որ բավականին քրտնաջան աշխատանք է կատարվել և մարդիկ կարողացել են կազմակերպել, հավատներ շնչել այն կազմակերպություններին, որոնք ֆինանսավորել են, նաև կոլեկտիվ է, բավականին լուրջ կոլեկտիվ է և կարողացել է կոլեկտիվ այնպես անել, որ իր ուժերով, նաև բարեգործական հիմնադրամների միջոցներով այս գեղեցիկ պարասրահը կառուցվի։ Նորոգվել է նաև հանդերձասրահը, պատուհաններն ու դռները, իսկ հատանիքի նորոգման համար 5 միլիոն դրամ կտրամադրվի համայնքի բյուջեից, խոստացավ համայնքի ղեկավարը։ Կատարվել է ահռելի աշխատանք, սաների համար ստեղծվել են լավագույն պայմանները։ Պարասրահը պարարվեստի բնագավառում նոր շունչ կտա ոչ միայն քաղաքին, այլ նաև մարզին, նշեց մշակույթի տան տնօրեն Ասատուր Սողոյանը։ Երբ որ մարդիկ տեսնում են, որ և պայմաններ կա, ջերություն կա, ջերուցման խնդիրն է կարգավորված, և ամբողջովին կարգի է բերած, և բոլոր պայմանները ստեղծված են, որպեսզի պարարվեստը զարգանա և նորմալ պայմաններում կարողանան զբաղվեն պարարվեստով, միանշանակ ես համոզված եմ այսօրվանից են կոմ կրկնակի նաև աճ ենք ունենալու երեխաների, որովհետև ծնողները հիացած են, երեխաները հիացած են և յուրաքանչյուր մարդով այսօր այցելեց մեր հրավիրված մարդկանցից և մեր ծնողներից, բոլորը հիացած են։ Վերջում հյուրերը բաժակ բարձրացրին, շնորհավորելով միմյանց և հուսալով, որ պարասրահի բացումը լավ առիթ է նոր տաղանդների բացահայտման համար։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Լորի Բերդ համայնքում գլխավոր խնդիր է աշխատատեղերի բացակայությունն, իսկ զբոսաշրջիկները համայնք չեն հասնում անբարեկարգ ճանապարհների պատճառով։ Գյուղապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Լորի Բերդ համայնքի ղեկավարի խոսքով գլխավոր խնդիրը աշխատատեղերի բացակայության հարցն է։ Բնակչության մեծ մասը համայնքից արտագնա աշխատանքի է մեկնում հենց այդ պատճառով։ Համայնքում կա ողորոքման ցանցի խնդիր, ինչպես նաև գյուղ տեխնիկայի բացակայություն, ինչի պատճառով գյուղատնտեսությունը մղվել է երկրորդ պլան։ Համայնքում 450 բնակիչ և 125 տնտեսություն կա։ Ուրեմն գյուղ տեխնիկայ եմ հիմա էլ ուզում գնեմ, տրակտանը, այդ կոնկրետ այդ տրակտորի միացող, իր հետ աշխատող կարտոշկի մշակման համար, կարտոֆիլի համար, ուրիշ բաների էլի հեշտ է, բայց կարտոֆիլին մի քանի գործիքներ են, մի քիչ բարդ մշակվող ձեր բանա, մշակաբույսա, դրա համար իրան պարտադիր պետք է տեղում ունենանք, դրա խնդիրն էլ ունեմ փողը, երևի շուտով դել կվերցնեմ, բայց ուրիշ ասենք ծորենի համար կոմբայն չունենք, մինչև հերթը մեզ հասնում էր ծորենը հասկից թափվում, այս ձևի խնդիրներ կա չենց։ Զբոսաշրջիկները համայնք չեն հասնում անմխիթար ճանապարհների պատճառով։
Համայնքում մանկապարտեզի բացակայությունն էլ պատճառը, որ երեխաները հաճախ են Ստեփանավան քաղաքի մանկապարտեզ, որտեղ առանց այն էլ բոլոր մանկապարտեզները ծանրաբեռնված են, իսկ 700 երեխա առհասարակ զրկված է նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ Լորի Բերթում չկա մշակույթի տուն, բայց ուրախանալու առիթներ ևս կան։ Համայնքում ծնելության աճը հույս է ներշնչում ապագայում ավելի բարվոք և զարգացած համայնք ունենալու համար, հավելեց համայնքապետը։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Ինչպիսի եղանակ է սպասվում, գիտի Անի Մարուկյանը, կարճատև դադարից հետո եղանակային կանխատեսումներին է հերթը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում։ Հաջողություն։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորի սեծանով, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28. Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է։ Տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահը նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 21-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 18 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 8 ցելսիուս մինչև 21 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին սպասվում է 10 ցելսիուս մինչև 14 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը 5 ցելսիուսը մինչև 20, Ստեփանավանում գիշերային ժամերին սպասվում է 6 ցելսիուսը մինչև 17, Վանաձորում գիշերը սպասվում է 8 ցելսիուսը մինչև 21 և Մայրաքաղաքում գիշերը 8 ցելսիուսը մինչև 23 աստիճան տաքություն։ Հանրապետությունում հոկտեմբերի 21-ից 25-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 21-ին կնվազի 1-ից 2 աստիճան, արևելյան շրջաններում 3-ից 4 աստիճանով 24-ից 25-ին նույնքան կբարձրանա։ Երևանում 21-ից 22-ին կդիտվի փոփոխական անպամացություն, առավելապես առանց էական տեղումների եղանակ։ ԱՄՆ-ի 7 հատ եզերական գործակալության տեսախցիկները գրանցել են արևի վրա տեղի ունեցած հզոր պայթյունը։ Լուսանկարների հիման վրա ստացված տեսանյութը տեղադրվել է տիեզերական գործակալության կայքում։ Հրապարակված տեսանյութում երևում է, թե ինչպես է շիկացած գազի հսկայական շատրվանը ժայթքում աստղի մակերևույթից, որն այնուհետ աստիճանաբար մարում է։
Ինչպես բացահայտվում է տեսանյութի նկարագրությունում, այդ շատրվանները գազի անկայուն ամպեր են, որոնք մնում են արևի մակերևույթի մոտ մագնիսական դաշտերի օգնությամբ։ Տեղի ունեցած պայթյունից հետո այդ ամպերը կրկին վերադառնում են արևի մակերևույթին։ Այսօր այսքանը։ Ես ձեզ մաղթում եմ արևային բարձր տրամադրություն։ Ցտեսություն։